Ողջույն։ Ըստ ազգային ժողովի կանոնակարգ օրենքի, ԱԺ պատգամավորները իրավունք ունեն ազգային ժողովի քննարկմանը ներկայացնել օրենքի, որոշման, ուղերձի հայտարարության նախագծեր, ունենալ ելույթներ, տալ հարցեր եւ անել առաջարկություններ ազգային ժողովի եւ նրա հանձնաժողովների նիստերում։ Ազգային ժողովի մոտ 40% պատգամավորները հավանաբար տեղյակ չեն իրենց այս իրավունքի մասին։ Parliament Monitoring AMK-ը ներկայացրել է ազգային ժողովի 5-րդ գումարման ընթացքում, այսինքն 5 տարվա ընթացքում ԱԺ նիստերի ժամանակ երբևէ ելույթ չունեցած եւ հարց չտված պատգամավորներին։ Նրանց թիվը 49-ն է, որից 27-ը իշխող հանրապետական խմբակցությունից են, 19-ը Բարգավաճ Հայաստան խմբակցությունից, 1-ը Հայ Հեղափոխական Դաշնակցությունից եւ 2-ը խմբակցություններում ընդգրկված չեն։ Փաստորեն այս պատգամավորները ազգային ժողով են եկել միայն կոճակներ սեղմելու համար։ Իսկ որքանս վճարում դու քո գրպանից այս պատգամավորներին 5 տարվա ընթացքում իրենց լրության, պարզապես կոճակ սեղմելու եւ պատգամավորական գործնեությամբ չզբաղվելու համար։ Այժմ պատգամավորների միջին հիմնական աշխատավարձը 660 000 դրամ է, չհաշված լրացուցիչ աշխատավարձերը եւ պարգեւատրումները, որոնք կարող են տարբեր լինել յուրաքանչյուր պատգամավորի համար։ Այսինքն յուրաքանչյուր պատգամավորի քո գրպանից տարեկան վճարվում է առնվազն 8 միլիոն դրամ։ Ընդհանուր 49 պատգամավորի այս 5 տարվա ընթացքում հաշվի առնելով աշխատավարձի փոփոխությունները լրելու համար վճարվել է 1 միլիարդ 635 միլիոն դրամ կամ մոտ 3.4 միլիոն դոլար։ Արջևում խորհրդարանական ընտրություններ են։ Կուսակցություններն ու դաշիկները հրապարակել են ցուցակները։ Հետաքրքիր է, որ այդ ցուցակներում կրկիններ արվել են 5 տարի լրաց պատգամավորներ։ Օրինակ, ՀՀԿ-ից Արաքել Մովսիսյանը, Սամվել Ալեքսանյանը, Մուրադ Մուրադյանը, Վալոդիա Բադալյանը, Արթուր Գևորքյանը, Արտակ Սարգսյանը, Ռոբերտ Սարգսյանը, Կարեն Կարապետյանը, Աշոտ Արսենյանը, Տաճատ Վարդապետյանը եւ այլք։ Ինչպես հայտնի է, ըստ նոր հրամանի պատգամավորների թեկնածուները պետք է հանձնեն հայոց լեզվի իմացության քննություն։ Լավ կլինի, որ պատգամավորները ծանոթանան նաև իրենց իրավունքներին ու պարտականություններին։ Տեր եղեք ձեր գրպանին եւ քվեին։